1965 թվականին Մոսկովյան Պետկինոյի խմբագրական կոլեգիան Լայարդ Վաղարշյանի Մարտիրոս Սարյան վավերագրական ֆիլմն ընդունեց առանց որևէ առարկության։ Սակայն մեկ շաբաթ անց պարզ դարձավ, որ ներքին որոշման արդյունքում ֆիլմը չի բարձրանալու համամյութենական էկրան, չի բազմացվելու և միայն ժամանակ առ ժամանակ այն հնարավոր է ցուցադրել մշակութային որևէ օջախում, այն էլ սահմանափակ քանակի դահլիճով։ Այն պոպուլյարությունը, որը կարող էր ունենալ, չունեցավ այդ ֆիլմը։ Եթերում մոռացված ֆիլմերի ստվերները հաղորդումն է, ես Լուսինե Մանուկյանն եմ։ Կինոռեժիսոր Լայարդ Վաղարշյանի Մարտիրոս Սարյան ֆիլմը երկար տարիներ հասանելի չէր հասարակության լայն շրջանակներին։ Հեռուստատեսության ուղղված նրա բազմաթիվ դիմումները, որ ֆիլմը ցուցադրվի վարպետի 85-ամյակին, հետո 90-ամյակին մնում էին անարձագանք։ Եվ միայն 1980 թվականին վարպետի 100-ամյակի կապակցությամբ հեռուստատեսության եթերում ցուցադրվեց ֆիլմից մի հատված, այն էլ առանց տեքստի։ 1964 թվականին Լայարդ Վաղարշյանն ու Արնոլդ Աղաբաբովն աշխատում էին «Բարևեսեն» ֆիլմի սցենարի ստեղծման վրա։ Սցենարական աշխատանքներն ավարտին էին մոտենում, երբ հայ ֆիլմի տնօրինությունը Լայարդ Վաղարշյանին առաջարկում է մեկնել Մոսկվա մասնակցելու Նիկիտա Խրուշովի և Խորհրդային Միության տարբեր հանրապետությունների մտավորականության ներկայացուցիչների հետ հանդիպմանը։ Կինոռեժիսորի դուստրը Մարինա Վաղարշյանը պատմում է, որ այդ հանդիպման ընթացքում տեղի ունեցած իրադարձությունները ստիպեցին Լայարդ Վաղարշյանին փոխել խաղարկային ֆիլմ նկարահանելու մտադրությունը։ Քանի որ ինքը ստուդիայի, կինոստուդիայի հայ ֆիլմի առաջատար ուրեմն ռեժիսորներից էր, իրան ուրեմն ղեկավարությունը հանձնարարել էր գնալ Մոսկվա Խրուշովի հետ հանդիպելու։ Ուրեմն այդ ամեն ինչի էլի նկարագրել է իր հուշերում հայրս Լայարդ Վաղարշյանը, եւ ինքը գրել էր, որ ուրեմն առաջի օրը ընդունությունը շատ հետաքրքիր էր, ճոխ սեղան, բոլորը նստեցին, շատ հանգիստ ատմոսֆերա էր, մթնոլորտը շատ լավ էր եւ Խրուշովը շատ ինձ սիրալիր էր բոլորի հետ եւ այլն, բայց երրորդ օրերը դա մի սարսափելի վերափոխում եղավ, Խրուշովը սկսեց իր ուրեմն անդաստիրակությունը ցույց տալ, աննրբանկատությունը, անտանելի, իսկ իր դիմաց նստած էին օրինակ Իլյա Էրենբուրգը, Եվտուշենկոն, Վազնիսենսկի, Ռաժդեստվենսկի, էլ չեմ ասում, Էրնստ Նիզվեսնի, եվ այլն, այսինքն ամենա վառ կարկառուն ներկայացուցիչները, իսկական ստեղծագործողներ։ Մոսկվայի մինիստրների խորհրդի ընդունելության տան հանդիպման ժամանակ Խորհրդային Միության կոմունիստական կուսակցության առաջին քարտուղարի արվեստագետներին այսպես ասաց խելքի բերելու ելույթից վրդովված, ծանր տրամադրություններով Երևան վերադարձած Լայարդ Վաղարշյանը որոշում է ընդդեմ այդ ամենի ֆիլմ նկարահանել, որը ոգով պիտի լիներ բողոք, ըմբոստացում այդ ելույթի և համակարգի դեմ։ Խրուշովը շատ հեռու էր ընդհանրապես արվեստից, և որոշ մարդիկ իրանց շատ հերոսավար էին պահում, օրինակ Իլյա Էրենբուրգը։ Իլյա Էրենբուրգը իրան փաստորեն ասմավակի նույնիսկ չէր լսում, երևի ուշադրություն էլ չէր դարձնում, որտև արդեն երևի նախապես պատկերացնում էր, թե ինչպիսի խոսակցություն էր, բայց այն մարդիկ, ովքեր որ քիչ գիտեին, քիչ էին ճանաչում Խրուշովին, դա ուղղակի շոկ էր, և այդ մարդկանցից մեկը հայրս դուրս եկավ, այսինքն ինքը այն շոկի մեջ էր, որ ուրեմն իր սիրտը վատանում է, այսինքն ֆիզիկապես իր վրա ազդեց, նուրբ էր հայրիկս վերևումա, և դիմեց բժիշկները իրան ասեցին, խորհուրդ տվեցին անպայման հանգստանալու։ Ինքը ստիպված գնաց Սևծով հանգստանալու, և ինքը հենց ընդեղ, երբ որ արդեն մի քիչ իմի եկավ, հասկացա, որ նա չի կարող այլևս աշխատել այդ ֆիլմի վրա, այսինքն Բարև ես եմ, որտեղ ոչ մի կոնֆլիկտ չկա, ոչ մի առանձնապես բան չկա, բացի ուրեմն դե զուտ մարդկային կոնֆլիկտների, հոգեբանական ապրումների, այսինքն այստեղ սոցիալական բան չկա, դենց մեծ հաշվով, գալիս է և հրաժարվում է,
Հրաժարվում է բարև ես ֆիլմից։ Ես վերջերս լսեցի շատ սխալ մեկնաբանում, որ Լարդ Վաղարճյանին ուրեմն Իրանից վերցրեցին այդ ֆիլմը եւ ուրեմն փոխանցեցին Դովլաթյանին։ Չէ, այդպես չէր։ Հետո ես իր այդ խոսել եմ եւ դա հաստատվել է, որ դա իսկապես ինքն էր հրաժարվել։ Եվ ինքը որոշել է ուրեմն ի հակառակ ուրեմն Խրուշովյան ուրեմն այդ ելույթի, որպես քաղաքացի նա իրան թված, որ նա անպայման պետք է հետ հարված ուրեմն կատարի, եւ ինքը որոշեց նկարանել հենց Մարտիրոս Սարյանի մասին ֆիլմ, որովհետեւ Մարտիրոս Սարյանը շատ էր ընկել բոլոր նկարիչների ֆոնի վրա, ինչով իր յուրովին ստեղծագործությամբ, նրա ոչ սոցիալիստական ստանդարտ պատկերացումով, թե ինչպես պետք է կտավի վրա ներկայացնել այդ տարիների կյանքը։ Սարյանը ավելի հեքիաթային, ավելի պոետիկ նկարիչ էր, եւ իհարկե նա պետք է ունենար թշնամիներ, իհարկե նա պետք է հակառակորդներ ունենար, որի ի դեպ իր վրա շատ էր ազդել։ Այդ ժամանակ Մարտիրոս Սարյան 84 տարեկան էր, եւ այդ ռիսկը, որը ինքը վերցրեց իր ուսերի վրա, ասաց, ես անպայման պետք է իր մասին նկարանեմ, բավականին մեծ հերոսություն էր իր կողմից, պատասխանատվություն իհարկե մեծ էր, որտեղ մեծագույն արվեստագետի մասին պետք է ինքը նկարաներ։ Դա հրաշալի մի լուծում էր, երբ այդ օրգանական ապակու վրա սկսում է Սարյանը նկարել իր այդ ծաղիկները, եւ տեսեք, աստիճանաբար ծաղիկներով այսպես ծածկվում է այդ ապակին կտավի փոխարեն, եւ ինքը աստիճանաբար սկսում է անհետանալ իր իսկ ստեղծած այդ կտավ, ուրեմն այդ ծաղիկների այդ հետևում։ Շատ մեծ սիրով նկարանված ամեն մի կադրը, դա գալիս էր նաև նրանից, որ հայրս ամբողջ կյանք նկարել է, նկարչության հետ ինքը շատ մեծ կապ ուներ, բայց նաև գնահատել է, նայն փոքրիկ ուրեմն ամբողջ էկրանով մեկն փոքրիկ աննշան մի դետալ էր ցուցադրում, եւ դա գալիս էր սիրով էր, դու այսինքն ինքան տածված էր սիրով այդ ֆիլմը նկարահանվան ժամանակ, որ դա զգացում է հիմա, նույնիսկ հիմա նայում ես, ասում ես, ախ, ես ինչ ցեց բացի ոգևորվելուց, որ սիրում ես դա։ Արդյոք եթե այդ ֆիլմը չլիներ, մենք կտեսնեինք, թե Սփյուռքից եկած մեր հայրենակիցները ինչպես էին իրեն շրջապատում, եւ ամբողջ մեր ժողովուրդը ինչպես էր ծաղիկներ նետում նրա ճանապարհին, երբ որ ինքը անցնում է, այդպես նրա ոտքերի տակ ծաղիկներ նետում, եւ նրա ցուցահանդեսը, նրա տաղանդի մեծությունը եւ հիանալի այդ փաստը, որ Իլյա Էրենբուրգի նման այդ մարդ էպոխա էր նա խորթայնության պատմության մեջ, իբրև գրող, հրապարակախոս, եւ Իլյա Էրենբուրգի ուրեմն հեղինակային տեքստն է այդ ֆիլմում։ Իհարկե ինքն էլ կարող էր, Լարդ Վաղարճյանը կարող էր գրել, բայց ինքը փորձեց, ասեց, եթե ինքը համաձայնվի, ուրեմն շատ լավ կլինի, եւ Մոսկվայում ինքը ուրեմն կարողացավ հերաձայնել իրեն եւ հարցնել, ես նկարահանել եմ ուրեմն Մարտիրոս Սարյանի մասին ֆիլմ, կարող եք դուք լինել ուրեմն տեքստի հեղինակը։ Դրան ուրեմն Էրենբուրգը պատասխանեց, ասես, դու ինձ ցույց տուր նյութը քո ֆիլմի, եթե նյութը ինձ դուր գա, ես անպայման կգրեմ։ Եվ Կինոյի տանը, Մոսկվայում Կինոյի տանը, ինքը ուրեմն, նրանք ուրեմն պայմանավորվում են, Իլյա Էրենբուրգը գալիս է իր ընկերների հետ, համահողների հետ, որոնց հետ ինքը իրանց կարծիքը երևի իրան հետաքրքիր էր, այսինքն մենակ չի գալիս, եւ դալիճում նայելիս, նույնիսկ արդեն սկզբից ևեթ ինքը սկսեց հարցուփորձ անել իրանց ընկերներին, այստեղ կարծեմ այսպես պետք է լինի, այստեղ այսպես մի բան պետք է ասվի, այսինքն ոգևորվեց նա այդ նյութից, այդ մեզ բաներ, եւ ինքը ասեց, երկու ամիս ինձ ժամանակ տվեք, ես հիմա չեմ կարող, բայց հետո ես պետք է գնամ Ֆրանսիա, գամ հետո անպայման կգրեմ։ В 1937 году погибло много друзей Сарьяна. В подвале картинной галереи Еревана
сожгли 8 портретов кисти Сарьяна. Илья Эренбурге այն ժամանակների համար գրված բավականին համարցակ տեքստում ցեղասպանության թեմայի շոշափումից բացի անդրադարձ էր արվում Սարյանական 8 կտավների ազգային պատկերասրահի նկուղում արվելու փաստին։ Սարյանի մտերիմ ընկերներից շատերը, որոնց դիմանկարների հեղինակը վարպետներ, կարողացան փրկվել 1937 թվականի բռնաճնշումներից։ Կեղծ մեղադրանքներով ձերբակալված գրականագետ քաղաքական գործիչ Պողոս Մակինցյանի, պատմաբան Հակոբ Հովանիսյանի ու մի քանի այլ նշանավոր մարդկանց Սարյանի ստեղծած դիմանկարները դատապարտվեցին ոչնչացման։ Հրաշքով փրկվեց միայն Եղիշե Չարենցի դիմանկարը։ Այս ամենի մասին հիշատակումը ֆիլմում չէր վրիպել այն ժամանակվա չինովնիկների ուշադրությունից, ինչի արդյունքում որոշվեց ֆիլմը լռելյան մոռացության մատնել։ Իլյա Ռենբուրգը անվախ էր, իր տեքստն էլ էր անվախ, հենց այդ ինքը հենց ուղղակի խաղում էր այն ժամանակ, իր անունը թույլ էր տալիս, որ ինքը բաց խոսի։ Եվ իհարկե իր մի քանի բաներ ես հիշում եմ, նույնիսկ այնտեղ մի հատ կտավ կա, որտեղ շներ էին նկարված հարցակվող, ու ինքը դա իրանց հետ համեմատեց մեր չինովնիկների հետ, հասկանում ես, այսինքն հա ինքը բաց է բաց, տեքստը շատ բան էր, անվախ էր, իսկ ինչ ժամանակ անվախ տեքստով իրանք չունեին համարը գրել մանաունտ էկրան բարձրացնելու։ Նկարահանման և մոնտաժային աշխատանքներն ավարտելուց հետո ֆիլմն ուղարկվեց Մոսկվա հաստատման։ Ամեն ինչ հարթ էր ընթանում մինչ այն պահը, երբ պետ կինոյի ներկայացուցիչներից մեկն իր մոտ հրավիրեց Լայարդ Վաղարշյանին և հայտարարեց, որ չնայած այն հանգամանքին, որ ֆիլմին շնորվել էր առաջին կարգ, ինչը նշանակում էր, որ այն պիտի բազմացվեր և ցուցադրվեր, բայց մեկ է ֆիլմը համամյութենական էկրան չի բարձրանալու։ Երբ որ ֆիլմը ավարտվեց, Լայարդ Վաղարշյանը եղավ Մոսկվայում և այնտեղ կա պրոպագանդայի բաժին, իրանք հոգում էին տարածելու մասին ֆիլմը, և ուրեմն իրան աստին գիտես, ուրեմն իմացիր, այս ֆիլմը շատ լավ ընդունվեց, և պիտի լինի կոպիա շատ մեծ քանակությամբ, պաստառներ ամեն տեղ պետք է ուրեմն ցուցադրվի այս ֆիլմ ամբողջ սովետական միությունով, մի խոսքով լավ պրոպագանդա պիտի անենք, որ այդ ֆիլմը ցուցադրվի։ Եվ իհարկե սպասելիքներ հայրիկից շատ մեծ էին, ոգևորվել էր, մի շաբաթ սպասեց, ոչ մի զանգ, զանգարեց, մեկ էլ ասեց, գիտես, ոչ, այդպիսի բան որոշեցին չանել, այսինքն ոչ կոպիաների քանակը շատ, ոչ պրոպագանդա, ոչ այդպես, և այդ ֆիլմը դարձավ կաբինետային, այսինքն այստեղից այնտեղ ցուցադրելով, օրինակ Նկարիչների միություն Կիևում ցուցադրեցին, Նկարիչների միություն Մոսկվայում ցուցադրեցին, Դոմկինոյում երևի Մոսկվայում ցուցադրվեց մի քանի անգամ, հետո հոբելանական օրերին Մարտիրոս Սերգեյիչի մեզ մոտ հեռուստատեսությունով 1-1, փաստորեն ֆիլմը փակվեց, ոչ թե փակվեց, այլ այն պոպուլարությունը, որը կարող էր ունենալ, չունեցավ այդ ֆիլմը։ Մարտիրոս Սարյանի որդու Ղազարոս Սարյանի գեղագիտության ձևավորման համար հզոր աղբյուր է հանդիսացել վարպետի գեղանկարչությունն ու մտածողությունը։ Եվ դա է պատճառը, որ այս ֆիլմի համար գրված Ղազարոս Սարյանի երաժշտությունը Մարտիրոս Սարյանի կտավների դրամատրությունների յուրօրինակ երաժշտական միաձուլում է։ Երաժշտությունը այնքան համահունչ է այդ սարյանական գույների, սարյանական կտավների, այդ ֆիլմը հոյակապ ֆիլմը և կապրի, և կապրի, ես համոզված եմ։ 2018 թվականին Սարյանի թոռնուհու Ռուզան Սարյանի ջանքերով թվայնացվում է Մարտիրոս Սարյան վավերագրական ֆիլմի ռուսերեն տեքստով տարբերակը։ Ցավոք, ֆիլմի հայերեն տարբերակը գտնվում է անմխիթար վիճակում և տարիներով սպասում իր երկրորդ կյանքին։ Ռուզան Սարյանը շատ մեծ գործ արեց, նա ուղղակի վերցրեց իր վրա ամբողջ այդ հոգսը թվայնացնելու, հետո գիրք ստեղծելու DVD-ով, և նա շնորհանդես բացեց, և այն ապակի վրա, որ նկարված էր, այդ կարողացավ բերել այստեղ, այդ ցուցադրել, դա մեծ գործ էր, և ես իրան շատ շնորհակալ եմ, և ասեմ, որ դա ոնց որ մի հատ ոչ մի հատ փոքրիկ, այլ մեծ թրիչք կավտարվեց այդ, որ մենք էլ կարող ենք ինչ-որ գործ անել առանց կինո աշխարհի ուրեմն ներգրավված մարդկանց մասին ախոսք, այսինքն որ մենք
մենք էլ պիտի հոգանք, դա մեր հոգսնա, նորից կյանք տալ և հիշել այն արժանիքները, այն արժեքները, որոնք իսկապես արժեք ունեն։ Իհարկե պետք անպայման դա հայերեն ունենալ տարբերակ, որովհետև դա դրա վրա աշխատել էր Լարդ Վաղարշյանը, ուրեմն թարգմանություն արել է Պարույր Սևակը և կարդացել է մեր անվանի դերասան Խորեն Աբրահամյանը, իսկ ինչու չանեն։ Լայերդ Վաղարշյանի ինբոստացման պորտքումի արդյունքում ստեղծված 53 րոպե տևողությամբ այս փաստավավերագրական ֆիլմը յուրօրինակ հարգանքի տուրք է մեծ վարպետին։ Սա ֆիլմ է, որի մեջ հետաքրքիր կերպով իրար միահյուսվեցին ռեժիսոր Լայերդ Վաղարշյանի, գեղանկարիչ Մարտիրոս Սարյանի և կոմպոզիտոր Ղազարոս Սարյանի հոգևոր աշխարհները։ Եթերում մոռացված ֆիլմերի ստվերները հաղորդումներ, ձեզ հետ Լուսինե Մանուկյանն էր։